Школа села Малые Ханчалы, которая построена в 1962 году, где учатся 73 учеников, находится в плохом состоянии. Классные комнаты маленькие, и от сырости стены покрылись плесенью. Нет спортивного зала. Каждый год на средства школы проводится космический ремонт, но проблема плесени не решается. Между прочим, шат хин добротся. Я тазда саркен авеллаве. Я тебе вообще оба ремонты гарик умею. Нахкюнум кюгум кашчкаш. Казамадагрум чунеинг. Добротся, варенька то атаров педов, то педу чунин чарок, чунку да адух неров на хоритайн дарнер на тенжамена гликенеш. Пайсо кане воресор мир кюгум каз гап, ана ган каз. Инчи биде мен добротсум пан чуненанг. Такату чинеш казов. Եթե Ջերուսման համագարկը դպրոցում ըլի, այդ կան ներքին խոնավության պրոբլեմը, հակին կկերջատվի։ Մեր դպրոցը վեր վաղտ օր ես դպրոց կուկայի, այդ վաղտ լավ էր, թեզա ռեմոնտ էին էր, այդտից հետ վեր ռեմոնտ չէ տեսե, սաղ պատերը թափավ, մեր եվրո ակոշկես տանում անցին, պատերը անշինության վիճակում են, վապշե, դպրոցները տասանի սունկ կպուսնի, խոնավ է, բազի պատ արդեն քանդվել է, Եդոնք սաղ շին վինդի։ Դպրոցը քանդվելու վիճակ արդեն դպրոցը։ Իծեն ու թվի շինություն, հետիկ արդեն քանդվելու շինք է, որ են հիմնովի սարկեն, որ երեխանները հիվենցուն չստանան, խոնավ է, ապշեմ խոնավ, բադա ճուրը բադերունգը վազզեք, նկարետ ես ինչ, մինչ միջավ է, իթե սունքը պուսումս խոնավություն է, իթե խոնավ հեղա մարս ու թոքապորպ կենի, հիվեն Մեր աշակերտները շատ զարգացել են այդ մարզաձևերով տարբեր ձևի։ Մենք ոչ մի հնարավորություն չունենք, մենակ այս մարզադաշտն է սարքած, ենք քարքարոտ։ Շատ հաճելի կլինի, որ մեր դպրոցին համար ողական ծրագրով է եղել։ Մեր դպրոցին համար կոնե մի մարզադահլիճը սարքեին։ Քանի որ ամեն միջոցառումների մենք մասնակցում ենք ակտիվորեն եւ միշտ դերեր ենք գրավում ոչ միայն շրջանում, նաեւ տարածաշրջանում։ Շատ ցավալի մեր ամենախնդիր, այդպես ասած անլուծելի խնդիրը, հիմնախնդիրը հենց դա է, մարզադաշտի չունենալը։ Անցյալ տարվա ընթացքում ոտ 10,000 լարի սահմաններում դպրոցի հաշվին կատարվել է վերանորոգում, հիմնականում փոխվել են հատակի հատակը, որտեղ որ փթած մասեր կար, պատերն են վերանորոգվել, այս քանի որ խոնավություն կա, նորից երևույթ առաջան նորեգությամբ չէ վերջացել այդ պրոցեսը, մոտ 5-6000-ի սահմաններում այս տարի նորից մեր միջոցներից պետք է կատարենք, որպեսզի մենք սպորտ զալ չունենք, շատ վատ է, որ չունենք, մեր երեխաները համարյա թե բոլոր մրցումների մասնակցում են սպորտի գծով, քանի որ գյուղում կազ կա, հնարավոր է ասենք նաև Կազաֆի կազմի դպրոցը շատ ավելի հեշտ, դուք այսօր տեսակ արդեն երկրորդ մեքենան վարելապայտ են վերել, Ну, արլախայտը մենք լրիվության պաբահոված ենք, մենց է, բայց թե պարանը միջոցով էլ, ասենք տակություն ապահում է վարլախայտի և ասենք պարանը միջոցով։ Չիշտ նասաց շատ բաներ ենք փորձել, տարբեր ուրեմն ասենք էլ հնձաժասպով էլ կավ լսրին և այլն։ Երևի թե վերջի վարյան մնում է, որ ոչ մի ձևով մենք չենք առաջին դրադեմը չենք առել։ Վերջի վարյան մնում է, որ երևի մի քանի դասասինակ, որտեղ որ հիմնականում այդպիսի վիճակ է, երևի բետոն ենք, բետոն, և վերան արդեն լինոլիում կամ ասենք, ինչ-որ ձևով, թե չէ ուրիշ հնարավորություն չկա, կամ էլ երկրորդ հարկ պետք է բարձրացվի, որ ասենք կարողանան